Հարգելի հայրենակիցներ, Արցախի դեմ ագրեսիա իրականացնելուց եւ նրա նկատմամբ ամբողջական վերահսկողություն հաստատելուց հետո Ադրբեջանը կենտրոնացել է Հայաստանի Հանրապետության դեմ տարածքային հավակնությունների իրացմանը։ Այդ հավակնությունը դրսևորվում են մի քանի մակարդակներում։ Առաջին, Ադրբեջանի առաջնային պահանջը հայտնի 8 գյուղերի այսպես կոչված անկլավների հանձնում է, որը նրա ամենօրյա խոսույթի առանցքային մասն է դարձել։ Հայաստանի իշխանությունների այդ գյուղերի հանձման պատրաստակամության պայմաններում Ադրբեջանն այդ հարցը ոչ թե փորձում է քննարկել սահմանների դելիմիտացիայի, դեմարկացիայի շրջանակներում, այլ ուղիղ տարածքային պահանջ է ներկայացնում։ Երկրորդ, Ադրբեջանի Հայաստանի գլխին իջեցված օրակարգի պայմաններում Ադրբեջանը նպատակ ունի սահմանների ճշգրտման թեման դուրս բերել այն տարածքներ, որոնք օկուպացրել է 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի դեմ իրականացած ագրեսիայի հետևանքով՝ Ջերմուկ, Ներքին Հանդ, Տեղ, Իշխանասար, Սևլիջ, Ութական և այլն։ Ավելին, Ադրբեջանը չտեսնելու, չլսելու է տալիս ՀՀ-ային տարածքների հարցը, որը նրա վերահսկողության տակ է անցել առաջին պատերազմի ժամանակ։ Երրորդ, բացի այն հանգամանքից, որ Ադրբեջան չի հստակեցնում իր պաշտոնական դիրքորոշումը դեմարկացիա, դելիմիտացիայի գործընթացում եղած սկզբունքների վերաբերյալ և անորոշ նշում, որ դրանք պետք է լինեն տարբեր քարտեզների ու պատմական արդարության հիման վրա, հասկանալի է, որ սրա անվան տակ Ադրբեջանը փորձելու իրացնել իր մյուս տարածքային հավակնությունները։ Կարճ ասած, այնինչ Հայաստանի իշխանությունը անվանում է խաղաղության պայմանագիր, իրականում դա ոչ թե խաղաղության, այլ Հայաստանի դեմ տրվող նոր տարածքային պահանջների մասին փաստաթուղթ է։ Հայաստանի իշխանության արտաքին քաղաքական հարցերում տարվող քաղաքականությունը բերել է հանգեցրել նրան, որ 2019 թվականին դեռևս հրճակած նոր պատերազմ, նոր տարածքներ թեզը փոխանիվել է նոր փաստաթուղթ, նոր կորուստներ կարգախոսով։ Ինչքան շատ է իշխանությունը խոսում խաղաղության մասին, այնքան շատ է մեր երկիրը մարդկային և տարածքային կորուստներ արձանագրում։ Սա, ի դեպ, ես չեմ ասում, սրա մասին խոսում է վիճակագրությունը ու այս իշխանության ժամանակ մեծ տեմպերով փոքրացող մեր հայրենիքի ողբերգական փաստը։ Սեփական երկիրը սակարկման դրած իշխանությունը հաջողելու որևէ շանս չունի, որովհետև այդ մոտեցումը միջազգային դերակատարների անարգանքին ու լռությանն են բերում, իսկ թուրք-ադրբեջանական տանդեմին գործելու լայն դաշտ բացում։